Բարև ձեզ, հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ, քանի որ շրջանը նախընտրական է, դրա համար այսպես ավելի ակտիվ եմ հանդես գալիս ու ասելիքս քանի որ մեծ է, երկար է, դրա համար ես այստեղ պատիս արդեն գրել եմ այն ստատուսը, որը հիմա ես պարզապես պիտի կարդամ, բայց հասկանում եմ, որ լիքը մարդիկ հավես չունեն այդքան երկար բարակ կարդալու, բայց հավես ունեն, օրինակ, ասենք, զապիս լսելու եւ դրա համար ձայնագրություն կամ տեսագրություն լսելու եւ դրա համար ես կկարդամ իմ մի հատ փոքրիկ վերլուծություն, որտեղ վերնագիրը հետեւյալն է, թե ինչպես եւ ինչու կամ այդ ինչ process էր, որ Ղարաբաղի խնդիրը ԵԱՀԿ-ից, այսինքն Մինսկի խմբից տեղափոխվեց Սովետ 2 խումբ այդ ձևաչափով սկսեց հարցը լուծվել։ Եկեք ուշադրություն դարձնենք, սա կարևոր է ինձ թվում է եւ ոչ միայն քաղաքացիների համար, հատկապես քաղաքական գործիչների համար, որ փաստացի Մինսկի խմբի շրջանակներում Ղարաբաղի հարցը չլուծվեց եւ հարկադրաբար պատերազմով Մինսկի խմբում պատերազմը բացառվում էր, չէ՞, պատերազմով հարցը լուծեցին Սովետ 2 ձևաչափում Լուկաշենկո, Նազարբաև, Պուտին, Ալիև, միգուցե նաև Էրդողան, չգիտեմ, միգուցե նույնիսկ Նիկոլ Փաշինյան, այս ձևաչափում հարցը լուծվեց։ Հիմա սա կարևոր է ասենք, որովհետև ես հիմա երբ լսում եմ հաճախ ասում են Մինսկի խմբով էս անեն, Մինսկի խմբով են անեն, մի տեսակ արհեստական է հնչում, որովհետև փաստացի Մինսկի խմբից այս հարցի լուծումը խլված է, հենց հիմա խլել են այդ հարցը, ավելին Լավրովը մի քանի անգամ ասեց, որ այդ Մինսկի խմբի ստատուսի հարց եւ այլը դրեք մի կողմ, այս ձևաչափում լրիվ ուրիշ օրակարգ է եւ օրակարգում դրված է ժողովուրդներին հաշտեցնելու, իսկ եթե ավելի իրենց անուններով կոչենք, ապա հայերին վերջնականապես կզցնելու, ուրեմն խնդիրը Սա է, հայերը պետք է հաշտվեն իրենց պարտության հետ, հատկապես Արցախում բնակվող հայերը պետք է հաշտվեն եւ այդպես կզած թուրքերի առաջ ման գան մի որոշ շրջան, մինչեւ Ռուսաստանն ու Ադրբեջանը իրար միջև ինչ որ հարցեր կլուծեն։ Հիմա Սովետ 2 ձևաչափում, այսինքն Ռուսաստան, Ղազախստան, Մինսկ, Բելարուս, այս ձևաչափում սենց է դրած հարցերը։ Այնտեղ մենք ինչ Մինսկի խմբով գիտեինք, որ չգիտեմ, ուժի չկիրառել, տարածքային ամբողջականություն, ազգերի ինքնորոշում, այս Մինսկի խմբի հարցերը լրիվ հիմա այս հարցը ուրիշ կաբինետում է, ուրիշ զալում է քննարկվում եւ այդ զալում բոլորովին ուրիշ կետեր են։ Եվ հիմա մենք դա տեսնում ենք, հայերը փորձում են փրփուրներից կախվել եւ հիշատակել Մինսկի խումբը, բայց այդպես լիքը պայմանագրեր կան հօգուտ Հայաստանի եւ լիքը գործընթացներ կան, որ ինչ որ չափ Հայաստանին օգուտ են եղել, որ մնացել են պատմության դասագրքերի մեջ պրակտիկ գործողությունը, պրակտիկ քաղաքականությունը ուրիշ բան է մեզ ցույց տվել։ Եվ այսպես ես կարդամ, որ այդտենց ավելի կարճ կլինի, հա, ու ընթացքում էլ կմեկնաբանեմ։ Մինսկի խմբի ձևաչափից խլեցին Արցախի հարցի լուծումը եւ մտցրին Սովետ 2 ձևաչափ։ Դա լավ է թե վատ մեկ հարց է, բայց նախ եկեք հասկանանք, թե ինչ է դա։ Առնվազն 2 անգամ Պուտինը, Լուկաշենկոյի եւ Նազարբաևի հետ Հայաստանի Հանրապետությանը առաջարկել են 7 շրջանը հանձնել Ադրբեջանին, իսկ նախկին լղին տարածքը տալ Ռուսաստանին կամ Սովետ 2-ին։ Հայաստանի Հանրապետությունը իդեմս Սերժ Սարգսյանի եւ Նիկոլ Փաշինյանի հրաժարվել են, այսինքն առնվազն 2 անգամ Նազարբաևը, Լուկաշենկոն, Պուտինը Հայաստանի Հանրապետության ղեկավարներին, մի անգամ Սերժ Սարգսյանին, գաղտնալսումը մենք տեսել ենք, մյուս անգամ Նիկոլ Փաշինյանին, գաղտնալսված ուրեմն նյութը Սերժ Սարգսյանը հրապարակեց, առաջարկել են նույն բանը Զորքերը խաղաղապահ ռուսական մտցնում են Ղարաբաղ, իսկ ավելի ճիշտ ռուս, բելարուս, ղազախական զորքերը մտցնում են Ղարաբաղ, հայեր ջան, դուք 7 շրջանները տալիս եք Ադրբեջանին ու ռադներդ քաշում եք ստեղից, մենք այնպես կանենք, որ ճանճը չի տզա, այսինքն բանավոր խոստում են տվել, որ Ղարաբաղը կլինի ապահով ձեռքերում։ Սա փաստացի Ղարաբաղը այդպես բառացի պայմանավորվածությամբ, առանց ինչ-որ լուրջ իրավական գործընթացների հանձնելն էր այս բանդային կամ Ռուսաստանին, այսպես։
Սա փաստացի էս process-ն է։ Սրանից հրաժարվել է ժամանակին Սերժ Սարգսյանը եւ սրանից հրաժարվել է Նիկոլ Փաշինյանը։ Ռոբերտ Քոչարյանը եւ ռուսամետ գործիչները առիթը բաց չեն թողնում ընդգծելու համար, որ պատերազմը հրահարել է Նիկոլը, հայտարարելով, թե Արցախը Հայաստան է եւ վերջ։ Նրանք այս արտահայտությունը թարգմանում են այսպես. Արցախը Ռուսաստան չէ եւ վերջ։ Ու նրանք իրավացի են, որ սա հիմք է հանդիսացել, որպեսզի Ռուսաստանը կանաչ լույս տա Ադրբեջանին հարձակման համար։ Ավելին, երբ Նիկոլն ասում էր, որ լուծումը պիտի գոհացնի Հայաստանի Հանրապետությանը, Արցախի եւ Ադրբեջանի քաղաքացիներին, նա նկատի ուներ, որ լուծումը հեչ պարտադիր չի, որ գոհացնի Ռուսաստանին։ Այո, մենք չգիտեմ, ժողովուրդ ջան, դուք ինչ եք լսում, երբ որ օրինակ Ռոբերտ Քոչարյանն ասում է, որ պատերազմի հրձիք է հանդիսացել Նիկոլի այն խոսքը, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, բայց ես բացատրեմ, միշտ ենթադրել են, որ Արցախը Ռուսաստան է եւ վերջ։ Ինչ որ չափով դա այդպես է։ Ոչ ոք չի կանգնե ակնհայտ Ռուսաստանի երեսին ասի, ոչ Արցախը Ռուսաստան չի եւ վերջ։ Բայց Նիկոլը դա արել է։ Հասկանալով, առանց հասկանալու, հետևանքները պատկերացնելով, չպատկերացնելով, Նիկոլը դա արել է։ Եվ երբ որ Նիկոլն ասում է Արցախը Հայաստան է եւ վերջ, դա նշանակում է Արցախը Ռուսաստան չէ եւ վերջ։ Թե չէ ոչ բանն է, ոչ մեկ դեմ չի, որ Արցախը Ադրբեջան չէ։ Ռոբերտ Քոչարյանն էլ է գտնում, որ Արցախը Ադրբեջան չէ։ Բայց Ռոբերտ Քոչարյանը գտնում էր, որ Արցախը Ռուսաստան է։ Եթե Ռուսաստանը հարկադրում է դեմա տվես, սա sense պետք է լինի ու վերջ, ուստեղ պետք չի միանգամից Ռոբերտ Քոչարյանին մեղավոր կամ ինչ որ վատ աչքով նայել, որովհետև միգուցե դա միակ իրատեսական մոտեցումն էր։ Հիմա ես դրան գնահատական չեմ տալիս, դա ճիշտ է, սխալ էր, լավ էր, վատ էր։ Բայց երբ որ ասում են, որ պատերազմը սկսեց սրանից, այսինքն Ռուսաստանը կանաչ լույս տվեց այս պահից սկսած։ Երբ որ Նիկոլը ռուսին ասեց, ոչ մի դեպքում քո զորքերը չեն մտնելու, մենք 7 շրջան չենք տալու։ Կարծում եմ, որ Արևմուտքը, այսինքն առնվազն Ֆրանսիան եւ ԱՄՆ-ն նույնպես ցանկացել են, որ լուծումը չլինի սովետ երկու նախագծով։ Ռուսաստանը սակայն պնդել է։ Ու այս տարաձայնությունն է ապահովել խաղաղություն այսքան տարի, թեև Ադրբեջանը զինվել է, պատրաստվելով ռազմական լուծման։ Այսինքն, եթե այսքան ժամանակ խաղաղ ա եղել, զուտ նրա համար, որ Ամերիկան ասել է հոп, դա չպետք է լինեն միայն ռուսական խաղաղապահներ ու Արցախը չպետք է դառնա ռուսական տարածք, չի պետք է դառնա։ Ռուսաստանը ասել չէ, պետք է դառնա ռուսական տարածք։ Այս տարաձայնության մեջ ձգձգվե հարցը եկել է մեր օրեր։ Ու ամենևին նրա համար չի հարցը ձգձգվե, որ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը կամ չգիտեմ Նիկոլ Փաշինյանը շատ ուժեղ բանակցողներ էին։ Նրանք ընդամենը ժամավաճառությամբ են զբաղվել, ընդամենը ընդ կտեր են կերել որոշակի կրավորական ֆունկցիա են իրականացրել։ Իրական process-ները գնացել ավելի բարձր մակարդակում, առնվազն Թուրքիա եւ Թուրքիայից բարձր մակարդակում։ Եվ Ռուսաստանն ու Ամերիկան ընդհանուր հայտարարի չեն եկել այս հարցում։ Եվ քանի ընդհանուր հայտարարի չեն եկել, այս հարցը մնացել է խաղաղության մեջ, այսպես ձգձգվել ու ձգձգվել է 20-30 տարի։ 25 տարի։ Նիկոլի ավանտյուրան այն է եղել, որ դիմել է Ալիևին, ես այդպես եմ կարծում, որ Նիկոլը դիմել է Ալիևին, որ ասում է ես իմ կետից եմ սկսում սեփականից, թվում է սա է եղել Նիկոլի սեփական կետը, որ դիմել է Ալիևին առաջարկելով դուրս նետել տարածաշրջանից Ռուսաստանին, ապահովելով թե Ադրբեջանի, թե Հայաստանի անկախությունը, իսկ Ղարաբաղի հարցը լուծել առանց խաղաղապահների, վերադարձնելով 7 շրջանը ու դիմացը ստանալով ինչ որ միջանկյալ ստատուս, ինչ որ արևմտյան երաշխիքներով։ Այս նույն ավանտյուրային գնացել է Սերժ Սարգսյանը 2008 թվականին, սկսելով հայ-թուրքական արձանագրությունների նախագիծը։ Սերժի, սակայն, պետք է ընդգծել, որ Սերժի ջանքերի օրոք Ադրբեջանը տասնապատկեց իր ռազմական հզորությունը 2-3 տարում, իսկ Նիկոլի ջանքերի ժամանակ սկսվեց բայրակթարների մատակարարումը։ Այսինքն, մինչ Նիկոլ Փաշինյանը փորձում էր ինչ-որ ռուսական կոնվեյերից թռնել եւ ինչ-որ ռուսներին շրջանցելով Ադրբեջանի հետ ընդհանուր հայտարարի գալ, կամ ինչպես Սերժ Սարգսյանը փորձում էր ռուսական կոնվեյերից թռնել,
Եվ թուրքերի հետ բանակցելով ինչ որ ընդհանուր հայտարարի գալ, այս նույն ընթացքում երկու ժամ Ադրբեջանը կտրուկ տասնապատիկ հզորացնում էր իր ռազմական պոտենցիալը։ Ժամանակը չէր կորցնում։ Սա շատ հետաքրքիր ու շատ կարևոր է, որտեղ այս երկու դեպքում էլ, այսինքն երբ որ հայերը փորձել են ռուսներից թռնեն կամ վեեռից, Ադրբեջանի գործերը ավելի առաջ է գնացել, ավելի հանդուգն ձևով զինվել։ Սա կարևոր է նկատել։ Թեև եւ Նիկոլը եւ Սերժը հասկացել են, որ չեն ուզում Ղարաբաղը տան Ռուսաստանին։ Ուզեցել են, որ Ղարաբաղը գոնե լինի անկախ կամ լինի Հայաստանին։ Այստեղ արդեն Չասեք Բախի անկախությունը չեն ճանաչել, որտեղ դրա համար տարբեր պատասխաններ կան։ Ուզում եմ տես շաբլոն հարցեր հələ որ եկեք չքննարկենք։ Ու ելի եմ ասում, ես չեմ ասում Սերժը կամ Նիկոլը լավ են արել թե վատ։ Ես ընդհանրապես արձանագրում եմ այն ինչ արդեն իսկ տեղի է ունեցել, մի երկու բան իմ կարծիքը ավելացնելով, եթե այլ կարծիքներ կան, խնդրեմ ներկայացրեք։ Երկու ղեկավարներն էլ, թե Նիկոլը, թե Սերժը, հույս ունեին, որ Ադրբեջանը ողջամիտ կգտնվի, քանի որ այսպես թե այնպես Ղարաբաղը կորցնում էր, տալով այն կամ Ռուսաստանին, կամ Հայաստանի Հանրապետությանը, ու կարծում էին, թե Նիկոլը, թե Սերժը, թե Ռուսաստանին տալու եւ ռուսական սպառնալիքի տակ լինելու փոխարեն Ալիևը կգերադասի Ղարաբաղը տալ Հայաստանին ու ազատվել ռուսական սպառնալիքից։ Տեսեք, երբ որ ռուսը գալի ասում է Ղարաբաղը տվեք ընձի, 7 շրջաններ էլ Ադրբեջանին ու պրծեք, Նիկոլը մտածում է Ալիևին ասի լսի ախպեր, պետք է տամ բան ռուսներին։ Այդ դեպքում ոչ ինձ ա լինելու, ոչ քեզ, մեզ ձեռա տալի տենց տարբերակ։ Ու ենթադրել են, օրինակ Նիկոլը, որ Ալիևը պետք է ասի չի ախպեր, ինձ ձեռ չի տալի։ Եթե Ալիևը կորցնում է Ղարաբաղը, ավելի լավ չի այդ Ղարաբաղը ենթադրենք կորցնի, հետևից չունենա ռուսական սպառնալիք, քան կորցնի ու իր գլխին կախված լինի միշտ ռուսական ներկայությունն ու ռուսական զենքը։ Հասկանում եք, պիտի որ, ասես առաջի հայացքից, միամիտ հայացքից, թվում է թե Ադրբեջանը պիտի որ համաձայնվեր այդ տարբերակին, որ Ռուսաստանին ֆուկ են քանում ու Ադրբեջանն ու Հայաստանը, Նիկոլն ու Ալիևը իրար մեջ ինչ որ ընդհանուր հայտարարի են գալի։ Ու սա պիտի որ արևմուտքին էլ ձեռնտու լիներ, եւ ինչպես արևմուտքը խավոր էր հանդիսանում հայ-թուրքական արձանագրությունները կազմելից Սերժ Սարգսյանի եւ Թուրքիայի նախագահի միջև հարաբերությունների ժամանակ, նույն ձև Մինսկի խումբ կոչված այդ արևմտյան բաղադրիչը պիտի որ միջնորդ հանդիսանար Ալիևի եւ Նիկոլի միջև, որ ինչ որ ընդհանուր հայտարարի գան ռուսներին տարածաշրջանից ֆուկ անելով։ Սա պիտի ձեռնտու լիներ բոլորին, բացի Ռուսաստանից։ Պիտի որ։ Այսպիսով Ալիևի առաջ եղել է երկընտրանք, վերցնել 7 շրջան ու թողնել լղիմը, այսինքն նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի նախկին տարածքը, ու թողնել լղիմը կամ հայերին, կամ ռուսներին։ Թերևս այս ընտրության մեջ Ալիևին շահագրգռելու համար Պուտինը կամ էլ Նիկոլը, կամ էլ արևմուտքից ինչ-որ մեկը առաջարկել են ավելին, Հադրութն ու Շուշին, հաշվի առնելով Հադրութն ու Շուշին։ Տեսեք, երբ որ Ալիևին ռուսն ասում է ախպեր, արի 7 շրջանը քեզի տալիս է, մնացածի հետ գործ չունես։ Նիկոլն ասում անգեր 7 շրջանը քեզ տալիս է, մնացածի հետ գործ չունես։ Ու սենց երկուսով փորձում են շահագրգռեն, կամ Նիկոլը չի ասում, Ֆրանսիան, չգիտեմ, բանն ասում, ով է, ասա, Թրամփն է ասում, կամ չգիտեմ, Ֆրանսիան է ասում։ Ասում են 7 շրջանը քեզ, մնացածի հետ գործ չունես։ Ալիևն ասում է չէ, ավելին, այնա, էդի տվող կա, խոսքի Ռուսաստանն ասում է, այսքանը, ասում է, էդի տվող կա, դու ինչ ավել կառաջարկես։ Ու կամ Ռուսաստանի կողմից, կամ Արևմուտքի կողմից, կարելի է նաև մտածել, որ անգամ Նիկոլի կողմից առաջարկ է եղել։ Մենք քեզ կտանք նաև Հադրութն ու Շուշին։ Ադրբեջան ջան, 7 շրջանը տալիս են, Հադրութն ու Շուշին տալիս են, մնացածի հետ գործ չունես։ Ցանկացած մեկը ով էս առաջարկը աներ, օրինակ ենթադրենք Ֆրանսիան է այս առաջարկը անում, Ալիևը գնում է Պուտինի մոտ, ասում է դու ինչ ես առաջարկում, ասում է 7 շրջան, ասում է ավելի տվող կա։ Ասում է ով, ասում է Ֆրանսիան ավելին է տալի, ինչ է տալի, տալիս է համել Հադրութն ու Շուշին։ Ռուսը թե ասում է ես էլ եմ տալի Հադրութն ու Շուշին։ Կամ Ֆրանսիան ասում է ես տալիս եմ Հադրութը, ռուսը ասում է ես տալիս եմ համ Հադրութը, համ Շուշին։ Ախպեր ջան, այդքանը վերցում ես, մնացածի հետ գործ չունես։
Այս բազարը, այս առևտուրը գնացել է ու Հադրութի ու Շուշիի հարցը ըստ երևույթին այս առևտրի ժամանակ է մտել, երբ որ Ալիևին սկսել են ամեն մեկ իր առաջարկը անել։ Էլի եմ ասում, չի բացառվում նույնիսկ Նիկոլը այս առաջարկը արած լինի։ Ինչու՞։ Որովհետև Նիկոլը պիտի որ իր տենց արդարության մասին, հավասարության, արդարադատության մասին իր պատկերացումներից ելնելով պիտի որ մտածեր, չէ՞ որ ասում է, չէ 20%-ը բնակչության եղել է ադրբեջանցի սովետական ժամանակներում։ Դե որ 20%-ը եղել է ադրբեջանցի, ուրեմն լղիմ տարածքի 20%-ն էլ երևի պիտի տրվեցվի Ադրբեջանին։ Ու սենց մի լոգիկայով ինչ որ մեկը ասලා երևի թե արդար է, ասեմ Նիկոլինը սենց միամտությունը Նիկոլից հեռու չեմ պատկերացնում, բայց սա կարող աներ եւ Պուտինը եւ բանը Ֆրանսիան եւ չգիտեմ արևմուտքից ես իմով բոլոր դեպքերում ով էլ էս առաջարկը արել է, այս գնի բազարումը Հադրութն ու Շուշին դարձե առևտրի առարկա։ Եվ եկեք անկեղծ խոսանք, ճիշտ է, Շուշիի շրջանը, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն է ասում, Շուշիի շրջանը Ռոբերտ Քոչարյանի ժամանակը գաղափարապես բանակցություններում առանձնաց է լղիմից, թեև լղիմ կազմի մեջ է, բայց բոլոր դեպքերում գաղափարապես առանձնալով դա կարող ամենևին առևտրի առարկա չդառնալ եւ գաղափարապես չառանձնանալով մի օր կարող առևտրի առարկա դառնալ, ինչպես Հադրութի շրջանը։ Երբեք եւ ոչ մի բանակցող Հադրութի շրջանը չի առանձնացրել լղիմ տարածքից, բայց բոլորս էլ տեսանք, որ վերջին արդյունքում Հադրութը անցավ գոնե այս պահին գտնվում է ադրբեջանցիների վերահսկողության տակ։ Ու ես մտածում եմ, որ սա իրոք շուկայական խոսակցություն է եղել, որովհետև երբ որ Հադրութի երկու գյուղից մեր տղաներին 60 քանի 64 հոգի եթե չեմ սխալվում առևանգելով այդ երկու գյուղն էլ էին վերցնում ադրբեջանցիները իրանց տես լկտիաբար ու ռուսները դա թույլ էին տալի ռուս խաղաղապահները, այստեղ կարելի է ենթադրել, որ եթե Թուրքի հետ պայմանավորվել են, որ Հադրութի շրջանը միտեղ պայման, Թուրքն էլ իրան իրավունք է վերապահում այդ հետին թվով նախկինում եղած պայմանավորվածությունը գա եւ Հադրութի շրջանը մինչեւ վերջի թիզը վերցնի, որովհետեւ առնվազն ռուսների հետ տես պայման են ունեցել։ Այդ գինը ով է մտցրել, ես չգիտեմ, բայց որ այդ գինը ռուսի հետ է բարիշ է Ադրբեջանը, դա ակնհայտ է։ Հիմա շարունակենք։ Հաշվի առնելով Պուտինի խոստովանությունը հոկտեմբերի 19-ի առաջարկի հետ կապված, Հադրութի եւ Շուշիի մասով ընդհանուր հայտարարի եկել են Պուտինի հետ։ Որովհետեւ ամսի 19-ին արդեն Պուտինը Նիկոլին ասում է Հադրութը հետ տալ չկա, Շուշին էլ տալիս է ադրբեջանցիներին ռուսական խաղաղապահների հսկողության տակ։ Ուշադիր, ոչ թե հայկական զինուժի թուրքերը գալու էին ընդ ապրեին, դա լինելու էր ռուսական խաղաղապահի հսկողության տակ։ Հայերը տեղից դուրս էին գալի հայկական զորքը եւ միջանցք էր տրվում դեպի Շուշի ադրբեջանցիներին։ Սրա մասին Սամվել Բաբայանն իր հարցազրույցներում ասել է, կարաք լսեք։ Հաշվի առնելով, որ Նիկոլը չի տվել բանակի հրամանատարությունը Սամվել Բաբայանին, իսկ ամսի 19-ին, բացի Պուտինի առաջարկից, նաև եղել է Սամվել Բաբայանի առաջարկը Նիկոլ Փաշինյանին. «Տուր ինձ բանակի ղեկավարությունը, ես իրավիճակը շտկեմ»։ Ավելին ասել է, եթե ես պարտվեմ, կարող ես ամբողջ ձախողման մեղքը գցես իմ վրա, ծայրից ծայր ես իմ վրա կվերցեմ պարտության պատասխանատվությունը։ Նիկոլը չի տվել հրամանատարությունը Բաբայանին։ Այսինքն Նիկոլի մտքին կար, որ մենք հետ գնանք, օրինակ Հադրութը հետ վերցնենք, թող տար Բաբայանին, թող տար տենար միգուցե կարում է հաստատ ավելի լավ բան կաներ Բաբայանը, քան թե իր այդ ջահել ջուհուլ գեներալները։ Ինչի չի տվել։ Միգուցե Նիկոլին ձեռ չէր տալի, որ թուրքը հետ նահանջի, միգուցե պայման կար արդեն դրված, ու Սամվել Բաբայան, արդյոք դու այդքան վստահում ես Նիկոլին, արդյոք ինքը քո վրա չի ֆռացել, արդյոք ինքը քեզ չի խաբել։ Ու տենց հավատում ես, տենց վստահում ես, մեկ նորից մտածի ու լավ մտածի։ Հələ տես ինչ ես, ինչ իտոգ ես։ Հələ մի հատ այդ տարբերակը քննարկի, պարոն Բաբայան, հուսամ կլսես այս ուղիղ եթերը։ Եվ մի հատ այդ տարբերակը քննարկի, արդյոք Նիկոլը ծերից ծեր ու միջև հիմա քո վրա չի ֆռում ու չի ֆռացել այն գլխից, ինքը տակից ունենալով պայմանավորվածություններ։ Ահա։ Բանը նրանում է, որ ով էլ Ալիևին առաջարկել է Հադրութ եւ Շուշի, դա կարող էր տալ միմիային պատերազմով։ Սա շատ կարևոր է։ Եթե մնացած շրջանները կարելի էր ինչ որ կերպ տալ քաղաքական պայմանավորվածություններով, ապա լղիմ հիմնական տարածքը տալ նույն տրամաբանությամբ հնարավոր չէր։ Ու սա կարևոր է,
որ հնարավոր չէր քաղաքական պայմանավորվածության ճանապարհով ով էլ գար ընդհանուր հայտարարի, դա Պուտինը լիներ, Թրամփը լիներ, թե լիներ Նիկոլը, չէին կարա Հադրութն ու Շուշին քաղաքական պայմանավորվածությամբ։ Պիտի բեմադրեին պատերազմ, որտեղ Ադրբեջանը ինչ որ չափով պիտի առաջ գար, հետո մտներ Հադրութը վերցներ, մերոնք իբր թե չեն կարողանում դիմադրեն, հետո ընդերից մտներ գար հասներ Շուշի։ Այս բեմականացումը պիտի արվեր։ Լավ կբեմականացվեր, թե վատ, սա պիտի արվեր։ Իմ կարծիքով հնարավոր չէր քաղաքական ճանապարհով հանգիստ առանց պատերազմի գալ եւ հայկական բանակին, հայկական գեներալներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Արցախի բնակչության ասեին ժողովուրդ ջան, հայեր ջան, մենք հիմա հանձնում ենք Շուշի։ Դա ինձ թվում է անհնար էր։ Նույնիսկ երբ Թշնամին մոտենում էր Շուշից 3 կիլոմետրի վրա էր, մեր ժողովրդի գլխի մեջ չէր տեղավորվում, որ հնարավոր է Շուշին ընկնի։ Հետևաբար Շուշին հանձնել, եթե ինչ որ մեկ առևտրի մեջ Շուշին տվել է ուշադիր, Շուշին հանձնել հնարավոր է միայն պատերազմով։ Հետևաբար այդ պատերազմը պիտի բեմականացվեր։ Այստեղ կարևոր է նկատել, որ դավադիր պայմանավորվածությունը եղել է անպայման։ Առանց դավադրության այս հարցը գլուխ չէր գա։ Պուտինը, Ալիևը եւ երրորդ մի անձ, այդ երրորդը տեսեք ինչ հետաքրքիր պահ եմ ասում ստեղ, եկել են ընդհանուր հայտարարի պատերազմ սանձազերծելու առումով։ Նայեք, միշտ Ամերիկան ու Ռուսաստանը իրար բալանսավորել, հավասարակշռել են Մինսկի խմբում, որպեսզի պատերազմ չսկսի։ Ու տենց իրանք իրար մեջ իտոգի չեն եկել ներքևում էլ Ադրբեջանն ու Հայաստանը որևիցե հարցի, որից է կողմ չեն տեղաշարժել հարցը։ Բայց այդ բալանսը շեղվել է։ Այդ բալանսը շեղվել է, դրա համար է սկսել պատերազմ։ Ու այդ շեղումը եղել է դավադիր, որտեղ դա Մինսկի խմբի շրջանակներում չէ, պրոցեսը տեղափոխվել է սովետ 2 կամ նեո-սովետ ծրագրի շրջանակ է տեղափոխվել։ Այս երրորդ անձը կամ Թրամփն է եղել, ով նույնպես կանաչ լույս է տվել Ալիևին ու համաձայնվել, որ ռուսական զորքերը վերցնեն Լղիմը, կամ Նիկոլ է եղել, ով ընդունել է հարցի լուծումը Մինսկի խմբից դեպի Սովետ 2 նախագիծ տեղափոխելու առաջարկը, կամ Նիկոլը պիտի Պուտինի Ալիևի հետ համաձայնության գար եւ Մինսկի խումբը դառնար անկարող, էլ Ամերիկայի ձեռները չհասներ, որպեսզի ստե հարց լուծեր, կամ հենց Ամերիկան Թրամփը ինչ որ ձևով Պուտինի հետ լեզու է գթե եւ ասել է հարց չկա, կանաչ լույս եմ տալիս, ես դեմ չեմ, մտեք վերցրեք, ու մտել հարցը լուծել են։ Թերևս այս տարբերակն է եղել։ Ալիևն էլ շուստրի լինելով ասել է վերջ առաջ ես Ռուսաստանի ձեռի տակից դուրս կգամ, վերջ առաջ Ռուսաստանի սպառնալի։ Կարևորը հենց հիմա նախ 7 շրջանը հետ են բերում, պլյուս 2 շրջան էլ դրա վրա անձի բոնուս տալիս են։ Հետո կմտածենք ինչ կլինի։ Ասենց իրատեսական է գնացել, ոչ թե այնպես ինչպես մեր քյալոները։ Ինչ տենց է թվում։ Հիմա, բայց Նիկոլի վրա խի եմ կասկածում, այսինքն թեև Թրամփը պիտի որ այս դիսբալանսը արած լինի, ես Նիկոլի վրա կասկածում եմ, որովհետև մի քանի կետեր կնշեմ հիմա, 10 կետ ավելի, ճիշտ ինձ կլորացել 10 կետ եմ սարքել, որով ցույց եմ տալի, թե Նիկոլի վրա ինչի կարելի է կասկածել, որ ինքը այս ամբողջ պատերազմի բևականացման մեջ տեղյակ է եղել ու մասնակցել է այս դավադրությանը։ Առաջին, հանրապետության մասնագիտական սերուցքն իր շուրջ չհավաքելը, կոնսոլիդացիայի գործընթաց չսկսելը։ Նիկոլը երբ որ եկավ ու տեսավ, ինչ ողբերգական վիճակում է գտնում Ղարաբաղյան հարցը եւ մեր բանակների սպառազինություններն ու հզորությունները ինչ աստիճան են իրարից տարբեր, Նիկոլը երկու քայլ պիտի աներ, կամ հրաժարական տար, որը շատ խելամիտ կլիներ, որտեղ ինքը հաստատ իր բանգաբութուլկեքով այս հարցը լուծող չէր, 1,000,000% ինքը իր այս հարցը լուծող չէր։ Միայն հոգեկան հիվանդը կարա մտածի, որ ինքը իր պոտենցիալով կամ մենակ ինքնասիրահարված մեծամոլական զառանցանքներով տառապող մարդը կարա մտածի, որ ինքը իր պոտենցիալով կարա այս հարցը լուծի։ Անհնար է։ Տիգրան մեծի պես տղա էր պետք այս հարցը լուծելու համար։ Ու ասած քայքայված պետական ինստիտուտներով, սա գրեթե անհնար էր։ Իտո ավելի քայքայեց ինքը իր անկարողությամբ, ապիկարությամբ։ Բայց սրա մյուս լուծումը, եթե ինքը հրաժարական չէր տալի, ուրեմն ինքը պետք է հավաքեր հանրապետության պոտենցիալը ամբողջ,
մասնագիտական հզոր տղեկին հավաքեր աղջկեքին, ասել ով ինչա կարում սուպեր պուպեր անի, ով այդտենց սուպեր կարում անի ինչ-որ հարց, այդ մարդկանց վրա դներ այս կամ այն պետական ինստիտուտի կամ այս կամ այն համակարգի աշխատանքը։ Բայց Նիկոլը սա չի անում, Նիկոլը իրան պահում է միտեղ մենակ ուտող, մենակ քակող անձնավորություն, այսինքն մի երկու բանգաբութուլ կա, ովքեր իրան մեծարում են, սրանցով փորձում է այս հարցը լուծի, որը լրջագույն, մեծագույն գեոքաղաքական ուրեմն բանը կենտրոններից ազդեցությունների է ենթարկվում։ Եվ եթե Նիկոլը սա չի անում, ուրեմն ինքը պայմանավորված է, որտեղ ինքը գիշերը քունը չէր տանի, կգնար կասեր կնիկ այս հարցի տակից ես ոնց եմ դուրս գալու։ Այս գործը վերցեցի, միած ստից ռեմոնտ չի, մի երկու 3 հարգանի տուն սարքելու համար նախագիծ է վերցնում, ասում ես տունը կսարքեմ, բայց դա որ մի քիչ պատասխանատու գործանում, գիշերը քունը չի տանում, ասում ես կարող է լավ չսարքեմ, կարող է միտեղ քանդվի, միտեղ թուլանա, էս լնի, այն լնի։ Մի հատ հյուսիս-հարավ ճանապարհ են տվել բանով, հյուսիս-հարավ ճանապարհ են բան տվել սարքելու մի քանի ֆիրմայի, կանգնացրել են ճանապարհը, բետոնը փոխում են ասֆալտով ու տենում են, որ այս հարցը չեն կարող լուծել։ Բայց եթե դու մի հյուսիս-հարավ ճանապարհը պրոֆեսիոնալներով չեք կարող լուծել, դու ոնց էիր պատկերացնում Արցախյան խնդիրը Հայաստանի զարգացման հետ միասին լուծել քո բանգաբութուլկեքով։ Ուրեմն Նիկոլը պիտի հավաքեր լավագույն մասնագետների ջոկատներ, խմբեր, չգիտեմ, ու խորհրդատուներ վերցներ էլ դու սուս, բայց այս ամեն ինչը չի արել։ Սա իմ համար կասկածի հիմք է տալի, որ ինքը նախապես իմացել է ինչ գալլաթա իր օրակարգում պատրաստվում։ Երկրորդ, ինքը կոնսոլիդացիայի գործընթաց չսկսեց Հայաստանում, հակառակը սևեր ու սպիտակներ այսպիսի բաժանման եւ պառակտման սերմեր սկսեց տարածել, որովհետեւ եթե դու իրոք պատերազմի ես պատրաստում, դու հասկանում ես ինչ օր արհավիրք է գլխիդ գալու, դու հավաքում ես սաղին, ասում ես ժողովուրդ ջան, հələ եկեք թարգենք մի հատ իրար միս ուտելը, տենանք ինչ ենք անում։ Տենանք ինչ ենք անում, էս պետք է աներ, անհնար է, գիշերը քունը չէր տանի, կհավաքեր, կասել եկեք պատասխանատուն կիսեմ։ Ես ձեզ ասեմ, եթե չգիտեք, բժիշկները դուք լսել եք, չէ՞ որ կոնսիլիումներ են անում։ Մի քիչ իմ գոլեգաները հիմա իմ հետ չեն համաձայնվի, բայց նրանցից մեջ ավելի համարձակները կասեն, որ Հայկը ճիշտ է ասում։ Կոնսիլիումները դրանք հիմնականում պատասխանատվությունը կիսելու համար են։ 80-90% դեպքերում ոչ ոք կոնսիլիում չի անում մի խելոք խրատ մեկից լսի։ Եթե ենթադրենք ես պետք է մի հատ շատ ուժեղ մասնագետից մի խրատ լսեմ, կոնսիլիում չեմ անում, զանգում ասում լսի, սենց հիվանդ ունեմ, սենց ծանր վիճակ է, ոնց անեմ, ինչ խորհուրդ ես տալի։ Եթե ես նրան քարշ եմ տվել, բերել նստել եմ կոնսիլիումի, ու ես ուզում եմ, որ ինքի մեծ ստորագրի գրի, որ ըստե անելանելի վիճակ էր, որ վաղը դատվելուց ես չդատվեմ կամ մենակ չդատվեմ։ Ամբողջ կոնսիլիումի իմաստը իսկականից է, որ հավաքում են։ Դա ոչ թե ինչ որ նոր բան հասկանալ, այլ պատասխանատվությունը գոլեգաների հետ կիսելը, դաշտի այլ խաղացողների հետ, այլ լուրջ մասնագետների հետ պատասխանատվություն կիսելը։ Հիմա գոնե պատասխանատվություն կիսելու համար, եթե Նիկոլը պատկերացնում էր ինչ գլոբալ պրոբլեմա իր դեմ կանգնած, պատասխանատվություն կիսելու համար պետք է գնար կոնսոլիդացիայի, պետք է հավաքեր այդ բոլոր ուժերին, բայց ինքը հակառակը գնաց պառակտման սերմեր գցելուն, սա էլ ինձ հիմք է տալի մտածելու, որ ինքը խնդիրը այն գլխից է տեսել ու ինքը այն գլխից է պատրաստել պրավալի։ Երկրորդ կետ, երբ որ պատերազմը սկսեց, Նիկոլն ասեց, ինչ էլ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Ինչ գիտեր Նիկոլը, միջև հիմա պարզաբանում չի տվել սրա համար։ Ինքը այն գլխից գիտեր արդեն ինչա լինելու։ Ու դրա համար ասում ինչ էլ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Այս հարցը լուրջ կասկածներ առաջացնում, որ ինքը ստեղ այս դավադրության լուրջ մասնակից է։ Ու մեզանից լիքը բան քողարկել էր այն գլխից։ Ու էլի Սամվել Բաբայանին ասում եմ, մի հատ հələ վերանայի, արդյոք դու տենց վստահ ես Նիկոլի վրա։ Արդյոք ինքը կամ կարող է ես սխալվում եմ, որ տենց վստահ եմ ձեր ասածների վրա, քո ասածների վրա։ Երրորդ կետ։ Պատերազմի ընթացքում Նիկոլ Փաշինյանը բանակային կանոնավոր գործընթացները վերածեց ֆիդայական գործընթացների։ Սա ոչ ոք չի կարող արարքի։ Կանոնավոր բանակ ունեցող երկրի պրոցեսները սարքեց ֆիդայական շարժման, բանակ չունեցող նոր սաղմնային վիճակում գտնվող։ Էս էլ է տանում պարտության։ Ըստ մի արդարացում էի մտածում, Նիկոլը հասկանում է, որ Հավայի Էթալոն ժողովուրդը կոտորվեն, սթից ձևա բռնե վրոձի կռվում ենք, պատրաստվում ենք, որպեսզի կանոնավոր չհավաքի ենթադրենք 20,000 տանի այնտեղ անիմաստ կոտորի, որովհետև ինքը գիտի, որ 100% պարտվելու ենք։ Բայց եթե գիտի 100% պարտվելու ենք ու մտածում է Հավայի ժողովրդին չտանի այնտեղ կոտորի, դրա համար ասում է մեջներիդ
հարիֆով է, ով է ուզում, կամավոր եկեք գնանք, ով որ շուստրի է արդեն ջոգել է, որ ստեղ շատ վատ հոտ է գալիս, թող մնա տունը։ Ես մտածում եմ, ես մի հատ աֆյորա է արել, յանի ժողովրդին շատ չկոտորի։ Բայց եթե մտածում ես շատ չկոտորի, ինչի պատերազմը չկանգնացրեց ավելի շուտ, ինչի այդ հանձնվելը չարեց ավելի շուտ, հակասություն ալնում։ Ու պատասխանա պետք է տեսել արդեն հաստատ Սամվել Բաբայանը կարա այս հարցին պատասխանի։ Խնդրում եմ առաջիկա հարցազրույցներում, պարոն Բաբայան, այս հարցին պատասխանեք, ինչի կանոնավոր բանակի հետ կապված գործընթացները Նիկոլ Փաշինյանը վերածեց ֆիդայական շարժման։ Եվ երկրորդ ֆլեշմոբերը։ Ֆլեշմոբեր էր կազմակերպում։ Դեր էր կանում ես հիշում եք, որ կոչով ասեց վաղը բանը հավաքակայան Չարբախումը գիտեք, չէ՞, գլխավոր հավաքակայանը։ Վաղը հավաքակայան եկեք, հավաքվեք, բան գնանք հանուն հայրենիք։ Ես հաջորդ օրը գնացեք, գիտեք, քանի մարդ եմ տեսել հավաքակայանում։ Ժամը 4-ի կոմենը, 3-ի 4-ի կոմենը։ 0 մարդ, 0 հոգի էր այնտեղ։ Թվում է թե երկրի ղեկավարը կոչ անում, բան, մահապարտների գունդ ուզում էս կոմենկով, ինչպես Վազգենն էր ասում ժամանակին։ Գնում ես մարդ չկա։ Արա ասում ես ի՞նչ է կատարում։ Էս ինչ մուտիլով կային անում։ Հասկանում եք, բայց դա տես տարբեր տեղերով ցույց էին տալի, որ Նիկոլը էս ինչ զորակոչ անում, կոչով դիմում է։ Գնում ես հավաքական մարդ չկա։ Հասկանում եք, ես չեմ ասում ընդհանրապես մարդ չգնաց, բայց այդ կոչին արձագանք չի եղել։ Ոստեղ հարցեր այլի առաջանում, ասում ես ինչ անում։ Էսի ֆլեշմոբ միտինգները դրսում, երկրորդ շաբաթն էր կարծեմ պատերազմի, ցույց էին տալի ծերից ծեր, ծերից ծեր ցույց էին տալի, թե ոնց են բան անում, միտինգ անում Լոս Անջելեսում, միտինգ անում Փարիզում, Լիոնում, չգիտեմ որտեղ, միտինգ են անում։ Ֆլեշմոբեր։ Այդ դեպքում երբ որ հասել էր հադրութ արդեն ճշնամին։ Այսինքն բոլորովին այդ ժամանակ ես ստատուս էի գրել, փոխանակ ճանապարհներ են փագում այստեղ, այնտեղ, տեսեք, չգիտեմ, Ստրասբուրգում, եսի որտեղ, չգիտեմ, ճանապարհներ են փագում։ Ուտեղ ես բան եմ գրել, որ ստատուս եմ գրել, որ ընկեր ջան, փոխանակ դու հադրութ հետացող ճանապարհը փագես, հելել ես Նիկոլը, հելել ես կոչ ես անում, որ չգիտեմ, եվրոպական էսիչ քաղաքում ճանապարհ փագեք, խո դու հասկանում եք, ու սա եւս իրա վրա չեպե այս հարցի պատասխանն է պետք։ Այս իրա ֆլեշմոբերը։ Չորրորդ կետ։ Դասալիքներով խուճապային տրամադրությունների ստեղծումը պատերազմի առաջին շրջանում։ Սկզբում տանում էին մարդկանց, մարդիկ փախնում էին, ազատ ճանապարհ էին տալի, որ այդ մարդիկ փախնեն, դասալիքները ճակերտավոր եմ ասում, որովհետև ես այդ մարդկանց դասալիք չեմ համարում։ Մարդիկ փախնում էին, գալիս էին ստեղ ու պատմում էին ինչ բարդակա տիրում։ Ու կարծես թե պլանավորված թիկունքում խուճապային տրամադրություններ էին ստեղծում, որտեղ մի ոտ շուտ հանձնվենք։ Ավելին ասեմ, քանի միտս եկել ասեմ, YouTube-ը այդ ժամանակ ցանկացած վիդեո բացելիս տակը տալիս էր Լևոն Տեր-Պետրոսյանի 17 թվականի հարցազրույցը օրակարգ հաղորդմանը, Ագնեսային, եթե չեմ սխալվում, ու այդ հաղորդման, որտեղ Նիկոլը ծերից ծեր ասում է, որ պետք է գրաված շրջանները տանք, գնանք արժանապատիվ խաղաղության եւ այլն։ Ես սա չեմ քննադատում, հիմա սրա մասին չեմ խոսում։ Ուզում եմ ասեմ, մինչև YouTube կարգավորումներ, այս սա հարցը մի գծի մեջ էր եթում։ Հայեր ջան, կռիվ մի արեք, հանձնվեք, նահանջեք, այս հարցը փագենք էթա։ Ու ստեղ Նիկոլը ղեկավարում է այդ հայեր ջանին։ Արդյոք ինքը այս դավադրության մեջ չի։ 5-րդ կետ։ Բոլորին հայտնի Ջաբրայելի զորամասը բոլոր այդ տարածաշրջանում ով ապրում է, ով շփվել է, ով գիտի, համարվել է ցածր կարգապահական վիճակով զորամաս։ Ու այդ ցածր կարգապահական վիճակով զորամասը անտեսվել է։ Փոխանակ Ջաբրայելը որպես ամենախոցելի եւ ընդհանրապես լուրջ ճակատագրական նշանակություն ունեցող զորամաս խիստ հսկվի, ամրացվի կարգ ու կանոնը, ամեն ինչ մարտունակությունը դա անտեսվել է։ Ու էլի այդ անտեսումը արդյոք դիտավորյալ չի եղել, արդյոք դա դավադրություն չի եղել։ Հենց նրա համար, որ այդտեղ մտնեն ու Ջաբրայելի զորամասը իր մարտունակությամբ ի վիճակի չլինի հիմնական հարվածը հետ մղել։ Սա էլ է Նիկոլ Փաշինյանի պատասխանատվության վրա։
Արդեն ասացի Սամվել Բաբայանին նախ ինչի չտվեցի Սամվել Բաբայանին Արցախի նախագահ։ Դու հասկանաս որ Արայիկի հետ առաջ գալը, բան այդ սա կազմակերպված էր, այդ սա համաձայնեցված էր Երևանի հետ։ Ինչի Սամվել Բաբայանին չտվեցիք։ Եթե դուք տես լուրջ մտածում եք Արցախի անվտանգության մասին, եթե դու չէիր պատրաստվում Արցախը հանձնել, ինչի՞ չես Սամվել Բաբայանին տալի նախագահ։ Դու գիտես որ նա մենակ իր տենց դիսցիպլինայով, իր ուժով, հեղինակությամբ լուրջ թեկուզ ադրբեջանցիները արդեն երկար կմտածեին Ղարաբաղի հետ արժի քյալլատալ թե չէ։ Դու ինչու չես այդ խաղակարտը օգտագործել։ Սամվել Բաբայանին մարդն ով ստորագրել է այդ հրադադարի ստորագրելա որն է պայմանավորվածությունա ձեռք բերել այդ հրադադարի մասին 94 թվին։ Դու ինչու այդ խաղակարտը չես օգտագործել։ Իսկ հետո ինչի չես նշանակել իրան որպես զորքերի հրամանատար կամ պաշտպանության նախարար։ Սամվել Բաբան ավելի ուժեղ պաշտպանության նախարար կլիներ թե Տոնոյանը։ Թող ամեն մարդ իր համար ինչ ուզում եք Սամվել Բաբայանի հասցեին ասեք, բայց այս հարցին պատասխանեք, Տոնոյանը ավելի ուժեղ նախարար կլիներ թե Սամվել Բաբայանը։ Բախի Սամվել Բաբայանին չի տվել։ Ինչ էր քո մտքին, Նիկոլ Փաշինյան։ Թե վախենում էր, որ կարողա մի 6-7 ամսում, 8 ամսում Սամվել Բաբայանը դառնա երկրի վարչապետ, այդքան հասցնի տեղավորել։ Թե այտենց ես մտածել։ Այտենց ես մտածել, էլի չեպեք ավրետ։ Էսի կարևոր է։ 7-րդ կետ։ Ցավոտ զիջումների մասին, երբ որ խոսում էր Շուշին հանձնելուց առաջ կամ մոտ օրերին, հետո սկսեց սուտ խոսքը փոխել, ինքնարդարանալ եւ այլ։ Ընդհանրապես այդ ընթացքում Նիկոլ Փաշինյանը իմենը ցավոտ զիջումները, միջև այդ որ սուտ էր խոսում, կարամ ասեմ ժողովրդի դուխը չգցելու համար, մարտական ոգին չկոտրելու համար։ Այդքան տեղ կարամ հասկանամ։ Բայց դու եկար ասի չէ ցավոտ զիջումների մասին։ Խիմի չէ վերջ չասեցիր։ Խիմի չէ վերջ տարար դրան, կամ քիչ նախապատրաստեցիր դրան։ Այդ ցավոտ զիջումների մասին քիչ էիր խոսում, քիչ էիր բացում։ Էլի եթե դու այդ ամենի մասնակից չես։ Կարծես թե քեզ խլգել էին, ասել էին վաղ տալը գնա տես ցավոտ զիջումների համաձայն են թե չէ։ Հետո տեսար չէ ժողովուրդը համաձայն չէ, քորը փոշման գնացի թաքուն ստորագրեցիր։ Մի քանի օր հետո։ Հրադադարի ոչ թե պայմանագիր, այլ հայտարարություն ստորագրել։ Սա ես չեմ ասել, ինձանից քելոք մարդիկ արդեն ասել են։ Եթե պայմանագիր ես կապում, պայմանագիրը պետք է վավերացվի, այսինքն միանձնյա հնարավոր չի պայմանագիր ստորագրել, դրան համար գոյություն ունի թե Հայաստանյան պետական ընթացակարգ, թե միջազգային ընթացակարգ։ Ու որպեսզի Նիկոլ Փաշինյանը ոչ մեկի հետ սա չհամաձայնեցնի, որպեսզի վաղը ոչ կարողանանք ազգովի, ոչ էլ միջազգային ասպարեզում իր բլթիկները, իր ծախածն ու մատնածն ու վատնածը հետ բերենք։ Այս ամեն ինչը արվում է ոչ թե պայմանագրերի կնքման, այլ հայտարարությունների մակարդակով, որտեղ հայտարարությունների վրա չի տարածվում միջազգային իրավունքը եւ հայտարարությունների վրա չի տարածվում նաեւ մեր սահմանադրությամբ եւ օրենքներով նախատեսված կարգը։ Այսպիսով, քանի որ Նիկոլ Փաշինյանը այս ամբողջ գալացներն անում է ոչ միայն ժողովրդից թաքուն, այլև չի վերկենում եւ չի հայտարարում ու պայմանագիր չի կապում բերի վավերացնի, կվավերացնեն, չեն վավերացնի։ Սա ինքնագլուխ ու միանձնյա է անում, սա արդեն թե միջազգային օրենքներին է հակասում, թե սահմանադրությանն ու Հայաստանի Հանրապետության օրենքներին է հակասում։ Եվ այս հակաօրինական բայց այսքան ճակատագրական պետության համար քայլերը Նիկոլ Փաշինյանը այս ճակատագրական քայլերը հիմք են տալի կասկածելու, որ ինքը այն գործարքի ու դավադրության մեջ մասնակից չի։ Ստե կարևոր մի հատ հարց էլ տամ։ Անգամ այն մեղրի ծրագիրը հիշում եք, որ Ռոբերտ Քոչարյանը շրջանների փոխանակման, որ հրապարակվեց։ Այդ ամբողջ գործընթացը Ալիևն ու Քոչարյանը որ ստորագրում էին, հետո պիտի գնար հանրաքվեի։ Իհարկե եվրոպացիները սրա մասին մի օր առանձին խոսան, եվրոպացիները հենց Հայաստանում միշտ եւ Ադրբեջան թույլ էին տալի, որ լինի ապօրինություն, դիկտատուրա, որովհետեւ Ղարաբաղյան հարցը երբ որ լուծեն ու բերեն հանրաքվեի դնեն, իրանք էլ սարքեն ընտրությունները, գործող դաղալ իշխանությունները, սարքեն իշխան բանը այդ ընտրությունները հանրաքվեն եւ իբր թե Հայաստան օրինակ համաձայն է մեղրին փոխանակի, ասենք Լաչինի Միջանցքի հետ։ Խոսքի օրինակ։ Ուզում ասեմ նույնիսկ այն պայմանագրերում անպայման նշվում էր, որ պիտի լինի հետո հանրաքվե։ Բայց դե ինչ հանրաքվե, ինչ բան, սկի ազգային ժողովում լսում չեն կազմակերպում։ Սկի անվտանգության խորհրդում լսում չի կազմակերպվում այս հարցով։ Հայտարարություն է անում Նիկոլ Փաշինյանը ու վերջ։
Այս ճչացո ակնհայտ ապօրինությունը խոսում է այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը գտնվում է բացարձակապես սահմանադրության եւ միջազգային օրենքներից դուրս անվերահսկելի գործողությունների դաշտում։ Էսի կարևոր է ժողովուրդ։ 9-րդ կետ, հայտարարության 9-րդ կետը։ Էդ ինչ կապ ուներ FSB զորքեր մտցնել Մեղրիով միջանցք տալ, միջանցք չէ, ճանապարհ, որը պիտի վերահսկվի FSB-ով։ Բոլոր ճանապարհները, որոնք պիտի ապաշրջափակվեին տարածաշրջանում, բոլոր այս ճանապարհներից տարբերվում էր Մեղրիով կամ Սյունիքով գնացող Նախիջևանի եւ Ադրբեջանի միջև այն տարածքը, այն ճանապարհը, որ այս ճանապարհը լինելու էր FSB հսկողության տակ։ Հարց, ինչի պետք է այս ճանապարհը ներ FSB հսկողության տակ։ Սա այդ կապիտուլյացիայի հայտարարության 9-րդ կետն է։ Ինչի է ճանապարհը պետք է ներ FSB հսկողության տակ։ Դրա խերը որն է։ Դա ինչ կապ ունի այս ամեն ինչի հետ։ Արցախյան հարցի հետ դա ինչ կապ ունի։ Ու այս հարցը մտցնել, հալա հասկանալի է Պուտինը մտցրել է, որպեսզի Սյունիքը վերցնի կամ Սյունիքի վրա վերահսկողություն պահի։ Նիկոլ Փաշինյան, դու ես սրան համաձայնվել։ Դες 10 տարի է եղել խաղաղապահի ժամկետը, Ադրբեջանը ասලා չէ, 10 տարի չէ, 5 տարի պետք է լինի։ Դու ես ես կետին համաձայնվել։ Բա չէ, իբր թե ոնց որ Սամվել Բաբայանն է ներկայացնում։ Սամվել Բաբայանն նենց է ներկայացնում, որ իրանք չէ ասել են, դիմացել են, որպեսզի դες չտրվեն ռուսին։ Այտենց է ներկայացնում։ Պարոն Բաբայան, բա որ ռուսին չտրվել էր, այդ տրվելուց են չի տենց ջիջարով բանա 9-րդ կետը ավելանում է։ Խնդրում եմ, պարոն Բաբայան, ձեր հարցազրույցներում սրան էլ անդրադարձեք։ Եթե իրականում մինչև այդ պահը ռուսին չտրվելն էր հարցը, դուք գիտեմ, ասել եք դա դավաճանական փաստաթուղթ է։ Նու հələ դա մի կողմ։ Բա դա ինչով եք բացատրում, որ այդքան ժամանակ ռուսին ասում են չէ, խաղաղապահ չի մտնելու, հետո ասում են հա, համ խաղաղապահ մտնելու Արցախ, համ էլ Սյունիքում FSB պետք է մտնի։ Դա ինչով կբացատրեք։ Ես սա հիմնավոր կասկած եմ համարում Նիկոլ Փաշինյանի վտանգավոր լինելու Հայաստանի համար, մեր պետականության համար սպառնալիք լինելու հարցում։ Հիմա էլ բանը Նիկոլականներն ասում են դու հիմա Սերժի օգտին ես խոսում, բանը Ռոբերտ Քոչարյան։ Հեսա մի երկու օր հետո Սերժ Սարգսյանն էլ Ռոբերտ Քոչարյանն էլ սրանից բեժբեթար կմշակեմ, դուք եք կլսեք։ Ժողովուրդ ջան, այդ խելք հավաքեք, ձեր ցավը տանեմ։ Ես էսի չեմ խոսում, թե սրան որ քննադատում ես դրան ես բալետ անում։ Ես բալետ եմ անում ինձ, անձամբ ինձ։ Ձերս ճարելներ ես կգայի կդնեի իմ տեխնատությունը, կասեի եկեք ինձ ընտրեք, ես էլ դառնամ այս երկրի ղեկավար։ Դա անհնար է։ Դրա համար ոչինչ չեմ խոզեինգե մեյդան, որովհետև գիտեմ իմ պատկերացրած լավագույն տարբերակն անհնար է։ Հասկացաք, եթե հանգարց մտնելով կանցնի վերջին հաշվով իրականում ես ում եմ տեսնում Հայաստանի վարչապետ ինձ։ Եղավ։ Չնայած ուրիշտեղ եմ ես ինձ տեսնում, բայց տես պատկերացրեք, ընդունեք սենց են պատասխանում։ Հենց որ եթե սրանք քննադատ իմացեք, սաղ են քննադատում են, որտեղ ես կարծում եմ միակ ճիշտը ես եմ։ Դուք բայց ես իմ ասածից ձեր սեփական հետևությունն արեք։ Դուք էլ որոշեք, որ դուք եք միակ ճիշտը, բայց այդ ամեն ինչի մեջ վերլուծություն դրեք։ 10-րդ կետ։ 10-րդ կետն է դա հետպատերազմյան մուտիլովկեքն են Սերժ Նիկոլ Փաշինյանի։ Տարբեր կիսատ-պրատ հայտարարություններ, մեկը մեկին հակասող կամ մեկը մեկին իբր թե փոխ լրացնող, բայց այդպես էլ ծայրից ծայր Իսկանդերի հետ կապված մյուսի։ Ասող ես ախպեր ջան, ծերից ծեր դի նորմալ, ասա մենք էլ իմանանք, որից հետո այս բոլոր հարցերին փարատեք։ Կամ հիմա պարոն Փաշինյան, այսքան ես ասեցի, դիր ծայրից ծայր այս ամեն ինչ, տես ես քեզ չեմ անպատվում, չեմ հայոյում։ Մի անգամ եմ ձեզ հայոյել շատ փիս ձևով, այն ժամանակ, երբ որ դու Պուտինի ամսի 19-ի մասին խոսեցիք հոկտեմբերի 19-ի իր հայտարարությունից, տենց էլ չբացատրելով, որ Ամերիկան ինչ գործ ուներ այս ամեն ինչի մեջ, երբ որ դուք ամսի 19-ից հետո ձեր արտգործնախարարը թռել է Ամերիկա, ում դե ամերիկացիների հետ հանդիպում է։ Նրա համար որ դուք թաքցնում եք մեզնից ինֆորմացիան, զուտ խափելու համար ես ձեզ շատ փիս քֆուր եմ տվել։ Եվ ես այդ քֆուրը 1000 անգամ կկրկնեմ այդ նույն բանի համար։ Դրանից հետո ես էլ ձեզ չեմ հայոյել։ Կոպիտ փիս քֆուր չեմ տվել, չեմ էլ տա։ Ես մենակ մի բան եմ ուզում, ես հարցերի պատասխանը տվեք ինձ։ Այս հարցի պատասխանը ինձ տվեք։ Ես հասկանում եմ ձեր համակիրներին այս ամեն ինչը պետք չի։ Միգուցե իրանց այս ամեն ինչը խանգարի, այսինքն իրանք ձեզնից էլ կհիասթափվեն, իսկ լիքը մարդիկ չեն կարողանում, իրանք իրանցով այնքան հիանան, որ խալխու
նկատմամբ եղած հիաց առանց այդ խալխու նկատմամբ եղած հիացմունքի յոլա գնան։ Լիքը մարդիկ իրենց պապաներով ու մամաներով չեն կարող այնքան հիանան, որ առանց երկրի ղեկավարի կարողանան ապրեն։ Լիքը մամաներ իրենց բալեքով, լիքը իրանց ամուսիններով, լիքը տղամարդիկ իրանց կանայքով չեն կարողանում այնքան հիանան, որ առանց ինչ որ օտար մեկի հիացմունքի կարողանան ապրեն։ Ես կարող եմ ապրել, իմ կյանքում լիքը հիացմունք կա, լիքը, սկսած իմ պացիենտներից, իմ ընկերներից, օտար մարդկանցից, անգամ ձեզ են խղճահարված ընկած ժամանակ կարամ ես նայեմ հիացմունքով ասեմ, արա Все-таки տղեն այսքան գրուզի տակ է մտել, վաղը կարող է ճակատից տան գյուլեն, բայց տես զատնի չի դնում։ Նույնիսկ ես կարամ ձեզ հասկանամ այս sense, բայց խնդրում եմ, մի հատ նստեք հոդաբաշխ բացատրեք, ես ինչա կատարվում։ Եվ ձեր մուտիլով քեքից է Ռոբերտ Քոչարյանին քաղաքական դաշտ բերել է։ Դուք եք բերել, այդ ձեր շնորհքն է։ Բերել եք, որ իր ֆոնին դուք երևաք որպես արդարամիտ, ընտրվեք, որ ձեր փոխարեն ասենք քաղաքացու որոշում կուսակցության Սուրոն չընտրվի։ Հա, որտեվ կամ չգիտեմ, Գարեգինը չընտրվի Միսկարյան։ Դուք ելնեք, որտեվ Գարեգին Միսկարյանի ֆոնին կամ նույնիսկ Էդմոն Մարուքյանի ֆոնին դուք այդքան արդարամիտ ու արդար չեք երևում։ Դուք արդար եք երևում Ռոբերտ Քոչարյանի ֆոնին։ Ռոբերտ Քոչարյանն ձեր ֆոնին է, տենց ուժեղ տղա երևում։ Ասենց էս էլ մյուս հարցը, մյուս խնդիրը, որ էլի ձեր վրա կա, դուք եք Ռոբերտ Քոչարյանին բերել։ Այսքանով հանդերձ կարծում եմ, որ Թրամփի թուղթտվությամբ է սկսել պատերազմը, այնուամենայնիվ Նիկոլի վրա չեմ բարդում, ես Թրամփի վրա եմ գնում։ Իսկ Նիկոլին ընդամենը օգտագործել են ու դեռ դեն չեն նետել։ Ես սա եմ կարծում, որ այսքանով հանդերձ Նիկոլը օգտագործվել է ու դեռ չի շպրտվել են կողմ։ Ու մեղավորները ավելի վերևներում են, ավելի բարձրում են։ Այսքան մտքերը խնդրում եմ դուք էլ ձեր հերթին վերլուծեք, ես կկարդամ ձեր գրառումները, խնդրում եմ հարգալից խոսեք, ես իրոք ուզում եմ հասկանամ ժողովրդի ինչա կատարվել։ Ու ես օգտվում եմ լիքը մարդկանցից, լիքը մարդը Կարեն Ավագյան, Արթուր Դանելյան, Արա Արայան, էլ ում ասեմ, Վարդգես Դավթյան, ես իմ Facebook-յան պատի հիմնական մարդկանց եմ ասում, ում խոսքով ես ինքս ինչ որ բաներ եմ, առենտիրներ եմ, կողմնորոշումներ եմ, երբեմն նույնիսկ Աշոտյանին եմ լսում, բայց թարսն եմ պատկերացնում, Աշոտյանը տենամ ինչ ասում, որ ես դրա հակառակը ջոգեմ։ Հա, էլ ինչ ասեմ, Լևոն Տեր-Պետրոսյան, Արման Մոսինյան, էլ ինչ ասեմ, լիքը սենց Վահրամ Աթանեսյան, Արտյոմ Տոնոյան, Հրյար Խրղացյան, Հրյարին էլ հրյաներին ինչ ասես ասում, Հրյար ջան թարգյա։ Այդքան նույն ինչ որ չափով նրանք ազդեցություն են աշխատում, բայց ոչ այնքան իշխան դու ես ներկայացնում կա։ Սերգեյ Սարգսյան, հենց հիմա սենց իմ պատն եմ ասում, այս փաստերի ստուգման հարթակ, ես ինքս այտենց չի որ թույն խելոք եմ բեսամ տեղեկացված եմ։ Ես ինքս լիքը ուրիշ անձանց խոսքերի, ստատուսների, լայվերի հետևում եմ, վերլուծում եմ ու դրա արդյունքում հետևություններ եմ անում։ Ու էսի մենք մեկս մեկիս ասել լսելով քննարկելով ենք իտոգի գալիս։ Էնպես որ շատ շնորհակալություն ինձ հետևելու համար, էս էր այսօրվա ասելիքս, առաջիկայում շուշուտ եմ ու եթեր դուրս գալու, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։